Շուտով լրանում է Արցախյան երկրորդ պատերազմի 1 տարին եւ շատ կարեւոր է հասկանալ, թե ինչ իրադարձություններ են նախորդել սեպտեմբերի 27-ին, կներկայացնեմ մի փոքր ժամանակագրություն։ Այսպես, սեպտեմբերի 24 ադրբեջանական լրատվամիջոցները հրապարակում են Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի միջև տեղի ունեցած կոնֆիդենցիալ շփումների մասին տեղեկություններ։ Այսպես, ըստ այդ հրապարակումների, 2018 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին գունավոր հեղափոխության առաջնորդ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց մի քանի ամիս անց նրա գործակիցներից եւ համախոհներից մեկը, հեղափոխության գլխավոր շարժիչ ուժը Արսեն Խարացյանը դիմել է Ադրբեջանի կառավարական աղբյուրներին ժամանակ խնդրելով Ադրբեջանից Հայաստանում ներքաղաքական խնդիրները լուծելու, մասնավորապես ՀԱՊ ղեկավար Յուրիխ Աչատուրի դեմ քրեական գործառույթելու եւ կալանավորելու համար, խոստանալով դրանից հետո ուղիղ բանակցություններ սկսել Ադրբեջանի հետ։ Սեպտեմբերի 25 Ադրբեջանի խորհրդարանական պատվիրակության հետ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է. Ես ադրբեջանցի գործընկերներին խորհուրդ եմ տալիս չգնալ այդ ճանապարով, որովհետև եթե մտանք այդ դաշտ, սկսեցին կոնֆիդենցիալ ինֆորմացիաներ տարածել, վախենամ դրանից Ադրբեջանի ներքաղաքական վիճակը հուսահատորեն ապակայունանա, այնպես որ խորհուրդ եմ տալիս վերադառնալ կառուցողական դաշտ։ Նույն օրը Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տալիս հանրային հեռուստաընկերությանը, որը եթեր պետք է գնար հաջորդ օրը սեպտեմբերի 26-ին։ Սեպտեմբերի 26-ին հարցազրույցը եթեր չի գնում նաև սեպտեմբերի 27-ին։ Հարցազրույցը անոնսելիս Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում գրել է. Հարցազրույց եմ տվել Պետրոս Վազյանին եւ բացահայտել կոնֆիդենցիալ հանգամանքներ, ոչ թե մտածածին կոնֆիդենցիալ, այլ իրական կոնֆիդենցիալ։ Պատերազմի օրերին այդպես էլ չհրապարակվեց այդ հարցազրույցը, որը մեջբերում եմ Նիկոլ Փաշինյանի բառերը. Ներքաղաքական վիճակը հուսահատորեն կապակայունացներ Ադրբեջանին։ Հիմա, երբ 1 տարի անց Ադրբեջանը շարունակում է սպառնալ Հայաստանի Հանրապետությանը, հնարավոր է այդ հարցազրույցը ի վերջո եթեր գնա։ Ու մեկ հարցնում կասեք։ Կառավարությանն է ուղղված հարցս։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ուզում եմ մի հանգամանք ավելացնել ձեր բարձրացրած հարցին։ Ադրբեջանը պատրաստվում էր 2 օր անց պատերազմ սկսել եւ բնականաբար տեղեկատվական պատերազմը պետք է սկսվեր դրանից որոշ ժամանակ առաջ, ավելի ճիշտ ակտիվանար, որովհետեւ այդ պատերազմը երբեք չի դադարել հակամարտության ողջ ընթացքում։ Ուզում եմ ասեմ, որ այն մասը, առաջին հատվածը, բացի մինչև հարցազրույցը, ընդհանրապես որևէ աղերս չունի իրականության հետ։ Այսինքն դրանք մտածածին լուրեր են պատերազմական տրամաբանությամբ։ Իմ տված հարցազրույցը եթեր չի գնացել, միայն մի պատճառով, որովհետև պատերազմ կիրակի օրը պիտի եթեր գնա, պատերազմը սկսվեր։ Եվ կարծում եմ, որ այդ հարցազրույցը կա, եւ երբ որ քննիչ հանձնաժողով ստեղծվի, կարծում եմ, որ ոչ մի բան չի խանգարի, որ քննիչ հանձնաժողովում միացնեն եւ այդ հարցազրույցը դիտեն, ընդ որում ես բացարձակ դեմ չեմ, որ դիտեն եւ, այսպես ասած, չմոնտաժված եւ մոնտաժված, այսինքն եթերային տարբերակը։ Իսկ ընդհանուր առմամբ ես ուզում եմ ասել հետեւյալը, հարգելի գործընկերներ, մեզ այս ժամանակաշրջանում մեր առաջ եղած խնդիրները լուծելու համար պետք են բացառիկ ամուր նյարդեր, սառնասրտություն եւ հավասարակշռություն, եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը առաջնորդվում է հենց այս տրամաբանությամբ։ Հիմա գիտեք ինչ, հետին թվով հարցազրույցներ հրապարակել, հետին թվով հայտարարություններ անելը, չեմ կարծում, թե գործին որևէ օգուտ կտա, բայց մյուս կողմից ես ընդունում եմ, որ կարող են լինել եւ կան հարցեր, որոնց պատասխանը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պիտի ստանա, եւ ես հույս ունեմ, որ այդ բոլոր հարցերի պատասխանը քննիչ հանձնաժողովի աշխատանքների շրջանակներում կտրվեն։ Համենայն դեպս մի բանում պիտի վստահ լինեն, եւ ես կարծում եմ վստահ են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որովհետև եթե վստահ չլինեին, մեր օգտին պիտի որ չքվիարկեին։
Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովից թաքցնելու որևէ բան չունենք։ Սա ամենակարևոր արձանագրումն է։ Եվ այնուամենայնիվ պիտի արձանագրեմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ընդունել է, հաստատել է կառավարության ծրագիրը, որտեղ առանցքային դրույթներից մեկը Հայաստանի Հանրապետության և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու մեր պարտավորությունն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ, և մենք այս ճանապարհով հետևողականորեն գնալու ենք։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պաստորեն, դուք իմացել եք, որ երկու օր հետո Ադրբեջանը հարձակում է գործելու, դուք տիրապետել եք տեղեկատվության, որը կարող էր ապակայունացնել Ադրբեջանում իրավիճակը, և հարցազրույցի հրապարակված մի դրվագում դուք ասում եք, որ Դուշանբեում այլևս ձեզ խնդրել է չանել այնպիսի հայտարարություններ, որոնք կապակայունացնեն իրավիճակը Ադրբեջանում, և դուք համաձայնել եք այլևի հետ այդ պայմանավորվածությունը ձեռք եք բերել։ Ինչու հիմա չեք հրապարակում ի վերջո այդ հարցազրույցը, դուք հողում եք անում քննիչ հանձնաժողովին, բայց ուզում եմ հիշեցնել, որ դուք եկել եք իշխանության այն լոզունգներով, որ որևէ բան չունեք թաքցնելու ժողովրդից, այդ դեպքում ինչու եք հողում անում քննիչ հանձնաժողովին, ինչու ի վերջո չեք հրապարակում, կրկնում եմ հարցս, այն հարցազրույցը, որը կարող է պայթեցնել իրավիճակը Ադրբեջանում, հիմա էլ եք ուզում, որ չապակայունանա իրավիճակը Ադրբեջանում և իշխանության մնա Իլհամ Ալիևը, իսկ հետին թվով հարցազրույցների մասով ես ցավոք ժամանակ չունեի, նաև կցանկանայի ձեզ հիշեցնել ձերեն հայտարարությունը, երբ դուք ասում եք, որ Ալիևը տրամադրված է կառուցողական, ինքն էլ է ուզում հարցը լուծել, դուք էլ եք ուզում հարցը լուծել։ Շնորհակալ եմ, նախ պիտի ասեմ, որ Հայաստանի Հանրապետության համապատասխան ինստիտուտները մինչև 2020 թվականի սեպտեմբերի 25-ը ներառյալ պատերազմի վերսկսումը համարել են քիչ հավանական ինձ տված զեկույցներում։ Ես կրկնում եմ, խոսքը այն ինստիտուտների մասին է, որոնք իրավասում են այդպիսի գնահատականներ տալ։ Երկրորդը, այդ հարցազրույցը արվել է 2020 թվականի, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի գուցե 24-ին կամ 25-ին, և դա տրվել է այդ իրավիճակի համար, և ես չեմ կարծում, թե զուտ սպորտային հետաքրությունից ելնելով մենք պետք է ուղղակի հրապարակենք դրա։